ուզում ներկայացնեմ Գարեն Ջիմբաշյանը, որը մեր հայ դադի հանձնախումբի արնության գրասենյակի նոր մեր գործակալն է, որը աշխատում է մեր համայնքի համատրողական պատասխանատունը, և ինքը նաև մեր հետ պիտի ներկայացնի այս շաբաթվա Վաշինգտոնի բոլոր լուրերը։ Բարև, շատ շնորհակալ եմ։ Ամսու 17-ին Սեյվ Արմենիա գազմագերբությունը պիտի գազմագերբե բլոր սեղանը, որ ընկեր Արամ Համբարյան պիտի խոսք առնե և խոսի Ամերիկայի Միացյալ Նահանգներու պատասխանատվության մասին, որպեսզի Արցախի արտաքահայության վերադարձի իրավունքներու պաշտպանության մասին, առավել ևս Ադրբեջանի կառավարության հաշվետվության պահանջի պայքարին կորձնտածը ներկայացնելու բոլոր ներկաներում ենք այդ օրվա։ Մի խոսքով այսօր այսպես արդեն հայդարի հանձնախումբը ներկայացնելու է այս խնդիրները Ադրբեջանի դեմ։ Իսկ վաղվանից նաև հայդարի հանձնախումբը միասնահանձների պիտի մասնակից դառնա In Defense of Christian զորակցության արշավը, որում դիտանքը, դիտակցությունը ավելի քրիստոնեական կերպարն է, և ինչպես մեր քրիստոնեական թե եկեղեցիները, թե մշակույթը վտանգի տակ է սպառնում Ադրբեջանը, արդեն ներկայացնելով ինչ տեղի ունեցել է Արցախում և ինչ կշարունակի տեղի ունենալ Հայաստանում, եթե Ադրբեջանը շարունակի ներգրավել և մտնել Հայաստանի մեջ։ Իսկ սեպտեմբեր 19-ին 5-7 օրը հայդադի հանձնախումբը ինքը իր զորակցության արշավը կազմակերպել է, որում հիմնական խորանքին է 2024 թվականի հաշվետվության պայքարը Ադրբեջանի դեմ։ Իմաստուն ժողովներ պիտի ունենան Ամերիկա հայ համայնքը, որը պիտի ներկա լինի Վաշինգտոնին մեջ բազմաթիվ նահանգներից, և պիտի պահանջեն Միացյալ Նահանգներին 1 տարի Արցախի ցեղասպանության և կոտորումից հետո պատասխանատվություն Միացյալ Նահանգներից, և պահանջեն հաշվետվությունը Ադրբեջանի։ Զուգահեռաբար ամսուն 19-ին առավոտյան ժամը 10-ին կոնգրեսի ներկայացուցիչ Թոմ Լանտոսը պիտի ժողովը վարե մարդկային իրավունքներու կոմիտեի կողմեն, որում պիտի մասնակցի մարդկային իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյան և իրավապահ Կարմիկ Քերքոնյան, ներկայացնելու համար Արցախի ներկայիս իրավիճակն ու օրական խոսընդոտները և անշուշանում վերադարձի իրավունքները արձարձելու Ամերիկայի կոնգրեսի դիմաց։ Իսկ այս գիշերվա վերջը, 5-7 օրվա գիշերվա վերջը, ձեռնարկ է կազմակերպել հայդատի հանձնախումբը, որու ժամանակ կներկայացնենք նաև Դավիթ Ղարամանյանի լուսանկարները, որը պատերազմի 20 թվականի պատերազմի ընթացքում, բլոկադի ընթացքում և էքսիդեսի պատկերները, բոլորը ինքը նկարահանել է և ներկայացնենք կոնգրեսին։ Երկու ներկայացումներ պիտի տեղի ունենա սեպտեմբեր 19-ից մինչև եկող շաբաթվա վերջը Ռասլ Ռոթանդան, որը կգտնվի Սենատի ամենահին շենքերից մեկը և ամենա prestigious, ամենանշանավոր շենքերից մեկի մեջ, կներկայանա իր լուսանկարները, և նաև 5-7 գիշեր այն սենյակը, որտեղ դի ունենա ձեռնարկի HVC 2015-ը Capitol-ի մեջ, կներկայացնի կոնգրեսին այդ լուսանկարները և պատմությունը, պայքարի պատմությունը, survival-ի պատմությունը և իրավիճակը Արցախի հայության այդ ընթացքում 20 թվականից մինչև 23-ի ցուցերները։ Եվ կոնգրեսի անդամները պիտի ներկա լինեն, որպեսզի խոսեն այդ ընթացքում, և նաև Գեղամ Ստեփանյանը, որը Արցախի օմբուդսմենն է, նաև կներկայացնի իր խոսքը և հայտարարի իր խոսքը։ Այս բոլոր ձեռնարկների ընթացքում նաև երկու շատ կարևոր կոնգրեսի legislative բանաձևեր, բանաձև և նամակներ են այս շաբաթ շրջացվում կոնգրեսում, մեկը, որ ներկայացվի այս շաբաթ, որը պահանջում է Արցախի ոչ թե միայն իրավունքները, բայց հետ վերաբացը իրենց պատմական հողերին, և Ադրբեջանից նաև դիմում է նյութական պարտականություն այն հողերը, այն բիզնեսները, որը գրավել են
Արցախի հայությունից։ Իր հետ մեկտեղ նաև նամակ է շրջանցվում բոլոր կոնգրեսականներին, որպեսզի պատասխանատու գտնվի Ադրբեջանը, եւ միասին նաեւ պատասխանատու պահեն Ադրբեջանին այս COP29-ը ձեռնարկի ընթացքում։ Եվ մենք խնդրենք բոլոր հայությունը աջակցեն եւ իրանք կոնգրեսական այն մարդիկ անգամ որ չեն ֆիզիկապես գալու Վաշինգտոն նեկալ լինելու իրան կոնգրեսմենի կոնգրեսմենի հետ սենատորների հետ անձամբ հանդիպելու զանգեն թվիտերը բայց մասնակից դառնալ թե այս շաբաթ թե որևէ ժամանակ բայց հատկապես այս շաբաթ որովհետեւ սա կլինի մոտավորապես վերջին շաբաթը որ կոնգրեսը պիտի ակտիվ լինի այս կոնգրեսը նաև ապել պիտի բազմի շուտով եւ պիտի գտնվեն ընդրուսան միջավայրի մեջ։ Սա գտնենք որ բոլորը մասնագիտ դառնալ այս պահին։